Բարձրացրել ելի հեռուստադիտ տողմեջ։ Այսօր Երևանում 2020 թվականի ապրիլի 3-ն է, առավոտյան ժամը 10-ը։ Կալիֆոռնիայում, որտեղ մեզ դիտում են AABC եւ նուր հեռուստատեսություններով, դեռ ապրիլի 2-ն է, 3-ն ժամը 23-ը։ Եվ այս ժամին մենք սկսում ենք մեր ուղիղ եթերը։ Ամեն անգամ այս օրը եւ ժամը ասելու իմաստը, սիրելի հեռուստադիտողներ, այն է, որ մեր հաղորդումները հեռարձակվում են նաեւ YouTube-ով եւ Facebook-ով, եւ շատ-շատ հեռուստադիտողներ մեր հաղորդումները դիտում են ոչ թե այս ժամին ուղիղ եթերում, այլ ավելի ուշ։ Եվ քանի որ մեր հաղորդումները ինտերակտիվ են, ուղիղ եթերում մեզ հնարավոր է զանգահարել էկրանին երևացող հեռախոսահամարներով, Ամերիկայի Միացյալ Նահանգներից 8189675321, իսկ Հայաստանից եւ ամբողջ աշխարից +374 60 35 11 31 հեռախոսահամարներով, ապա ամեն անգամ օրը եւ ժամը ասելու իմաստն այն է, որ այն հեռուստադիտողները, որ մեզ դիտում են ավելի ուշ, համադրեն այդ եւ հասկանան, կարելի է այդ ընթացքում զանգել թե ոչ։ Նշեմ նաեւ, որ այդ ընթացքում զանգերը չեն կորչում, կարելի է զանգահարել ոչ այդ ժամին եւ այդ ժամանակ մենք ձեր զանգերը ձայնագրում ենք եւ օգտագործում ենք հետադարձ կապ հաղորդաշարի ժամանակ։ Եվ այսպես այսօր մեր հյուրն է դարձյալ հեռակապով իրավապաշտպան Նինա Կարապետյանը, որին դուք լավ ճանաչում եք մեր բազմաթիվ հաղորդումներից, թե Թավշյա հեղափոխությունից առաջ, թե Թավշյա հեղափոխությունից հետո։ Ողջունում եմ, Նինա, ձեզ, չի կարելի ասել մեր տաղավարում, բայց ինչ որ իմաստով նաև մեր տաղավարում, շնորհակալություն, որ համաձայնվել եք այս հաղորդում անցկացնելու համար, և փորձենք հասկանալ, ինչպիսի իրավիճակ է տիրում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, արտակարգ իրավիճակի պայմաններում։ Արտակարգ իրավիճակը բոլոր տեղերում նախատեսում է որոշակի սահմանափակումներ, և շատ հաճախ դա սահմանափակում են մարդու իրավունքները իշխան հասարակության իրավունքների։ Ինչպես է մեզ մոտ այդ իրավիճակը և ձեր գնահատականը, ձեր և մեկնաբանությունները։ Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ բոլորիս տեսնել առողջ այս պայմաններում։ Ասեմ, որ նախ ուզում եմ առանձին ողջունել մեր բուժաշխատողներին և մանկավարժներին, այս օրերին իրենց աշխատանքը ավելի քան պայծառ թված, հա, ինչ կարևոր թված, որովհետև այս թիմի աշխատողները, այս ոլորտի աշխատողները կարծես թե աստվածների նման են, հա, երբ իրենց կարիքը չունես, դու չես զգում իրենց կարևորությունը, երբ հասնում ես ծանր վիճակի, նոր հասկանում ես, թե ինչքան կարևոր է իրենց աշխատանքը, ու հույս ունեմ, որ իրենց աշխատանքը այս կորոնավիրուսից հետո ոչ պակաս կգնահատվի, ու մարդիկ իսկապես կհասկանան, թե որ մասնագիտությունները ավելի կարևոր և պետության անվտանգության, մեզանց յուրաքանչյուրի անվտանգության հարցում։ Ինչ վերաբերվում է իրավունքների սահմանափակմանը, այո, կան իրավիճակներ, երբ մարդու իրավունքները, առանձին անհատ իրավունքները կարող են սահմանափակվել։ Ես այն մարդկանց թվում է, ովքեր կողմնակից էին շատ ավելի արագ, շատ ավելի առաջնային փուլում, ավելի խիստ մոտեցումների, ավելի խիստ սահմանափակումների։ Ես վստահ էի, որ Չինաստանից հետո, երբ մեր հարևան պետությունում, Իրանում սկսվեց այդ համաճարակը և մենք տեսանք ծավալները, հասկանալի էր, որ դա շարունակական բնույթ ա ունենալու և տարածվելու է բոլոր երկրների վրա, և այս դեպքում անհրաժեշտություն կար իսկապես սահմանափակելու որոշակի առումով այս էպիդեմիան դադարեցնելու կամ գուցե կանխելու հնարավորություն ստեղծելու։ Բայց այդ գործողությունները իրականում չկատարվեցին, ճիշտ ժամանակին իմ խորին համոզմամբ չկատարվեցին, որովհետև մենք այդ պերիոդում պարզվեց, որ մենք շատ ավելի երիտե կարևոր խնդիր, դա քարոզարշավն էր, այն քարոզարշավը, որը իրականացվում էր երկրի վարչապետի կողմից, և հանուն այդ քարոզարշավի, այո, ես պնդում եմ, որ հանուն այդ քարոզարշավի ժամանակին չփակվեցին ոչ սահմանները, ոչ արտակարգություն հայտարարվեց, և հիմա սպաստացի ստեղծվել այնպիսի իրավիճակ, որ սկսում են
հատվածային, դրվագային, իրավիճակային լուծումներ առաջարկվել, որոնք իմ կարծիքով որոշ դեպքերում նաև սահմանն են անցնում տրամաբանության։ Բնակ ես այդպես էլ չկարողացա հասկանալ, թե այս վերջի օրենքը, որը ընդունվեց, շատ ամկահարուց օրենք, հեռախոսների, դիսլակացիաների, զանգերի, կապերի հետ կապված վերահսկելու մի ամբողջ պետության քաղաքացիների վրա տարածվեց օրենք, որի բացատրությունը, որի հիմնավորվածությունը ես այդպես էլ չտեսա։ Այսինքն, գործողություն, որը գուցե եւ անհրաժեշտ կլիներ սրանից, չգիտեմ, ամենասկզբում, հա, 2-3 շաբաթ առաջ, բայց հիմա դա արդեն այլևս արդյական չի։ Ավելին ասեմ, այդ օրենքների սահմանափակումները, այդ օրենքերով սահմանափակումները կարող են իսկապես տեղի ունենալ, բայց դրանք միևնույն է, պետք է լինեն շատ հիմնավորված, որովհետև շատ երկրներում, նաև Եվրոպայի խորհուրդը բավական անհանգստացած, առհասարակ միջազգային կառույցները շատ անհանգստացած են, որ տարբեր երկրներում տեղ ունենում եւ տեղ են ունենալու սահմանափակումներ, որոնց արդյունքը եւ հետեւանքը կարող է լինել շատ ավելի ծանր, քան նպատակը, որի համար դրանք ընդունվում են։ Օրինակ այս օրենքը, որ ընդունվեց վերջին, մենք միջև այսօր այդպես էլ չհասկացանք, թե օրինակ ովա լինելու, այդ ովա դրամադրել այդ ծրագիրը, որում ես բոլորիս վերահսկելու են, ինչ նպատակով են, հա, օգտագործել իրական, ինչպես այդ սխեման աշխատելու, որտեղ ներկայացված սխեման բոլորովին համոզիչ չէ, իմ խորին համոզմամբ համոզիչ չէ։ Եվ ես փորձում եմ զուգահեռներ նաև անցկացնել այն իրավիճակի հետ, որը մենք ունեցել ենք, օրինակ բոլորովին վերջերս նույն նախարարներից Սուրեն Պապիկյանը դատի էր տվել ԱԱԾ-ի հա աշխատակցին, որը իր անձնական տվյալներ տարածել։ Հիմա երբ ու ինձ այդ դրան զուգահեռ մեզ բոլորիս փորձում են համոզել, որ այդ տվյալները շատ ապահով են, շատ անվտանգ են, ոչ մի ձևի չեն տարածվելու, կներեք, ես այդ վստահությունը չունեմ։ Այսինքն ցանկացած սահմանափակում պետք է լինի ընկալելի, հասկանալի, բացատրելի։ Երբ ազգային ժողովը առաջին փուլով չանցկացրեց եւ այսպես զորվայությամբ անցկացրեցին երկրորդ քննարկումով, հա, կազմակերպած քննարկումով, շատ կներեք, դա ինձ մոտ արդեն կասկած է առաջացնում եւ ես դրա անհրաժեշտությունը իսկապես չեմ տեսնում այդ օրենքին։ Ինչպես բացատրեցին իշխանությունները, օրենքը վերաբերվում է զուտ նրան, որ մարդը, որը ունի ստացել այդ վարակը, հիմա փորձում են պարզել նրա շփումների շրջապատը, ընդամենը իրեն հարցնելով։ Եվ բնական է, որ մարդը, եթե մի քիչ էլ երկար ժամանակի անցել, շատ հնարավոր է, որ իր շփումներից մեկը, երկուսը, երեքը պարզապես մոռանա, ոչ չարամտությամբ, պարզապես մոռանա, որ այդպիսի մի հատ հանդիպում է ունեցել, մոտեցել է, մտել է այս խանութը, կամ ունեցել է ինչ-որ մեկի հետ կարճատև կամ երկարատև հանդիպում։ Եվ ըստ բացատրության այդ ծրագիրը թույլ է տալիս, որպեսզի մարդու տեղեկությունները համադրվեն նաև իր հեռախոսազանգի, իր տեղակայության, ինչպես նաև հեռախոսազանգերի, ուրեմն ցանկով։ Ինչով է դա ձեզ համար այդքան անհանգստացնող։ Ասեմ, մենք այս երեք երեկոյան եւ այսօր առավոտյան շփվել եմ ձեր գրասենյակի, ձեր լրատվական միջոցի տարբեր աշխատակիցների հետ եւ շփվել եմ նրանց հետ ոչ հեռախոսով։ Այսինքն իմ ու ձեր կապի մասին որևէ մեկը իմանալ չի կարող։ Երկրորդը, հիմնականում բոլոր ընանձին, ում հետ ես շփվել եմ հեռախոսակապով կամ էլեկտրոնային այլ տարբերակով, ես ինձ հետ ուղղակի չեմ հանդիպել, դա անտրամաբանական է, հասկանում եք, զանգերով քննել մարդկանց, ում հետ ես հանդիպել եմ, ում հետ ես հանդիպել եմ, ես նրանց հետ առհասարակ հեռախոսով չեմ էլ խոսել, ես նրանց հետ հանդիպել եմ պատահական փողոցում, ես նրանց հետ հանդիպել եմ պատահական, չգիտեմ, խանութում, եթե գնացել եմ գնումների։ Այսինքն դա ավելի քան անդրամաբանական է։ Ես չեմ հասկանում նաև ինչի համար է անհրաժեշտ օրինակ հեռախոսազրույցի տևողությունը։ Դա, գիտեք, այնքան անդրամաբանական բաներ կան այդ օրենքի առաջարկի մեջ։ Իմ խորին համոզմամբ սա շատ լավագույն տարբերակն է հավաքագրել մարդու մասին տեղեկություններ, թե ում հետ է ինքը շփվում։ Այո, նաև տևողությունով կարելի է հասկանալ, թե ինչքան երկար է իրանց հեռախոսազրույցը տևում եւ ինչքան մտերմիկ, հա, ասենք, այսպես մտերմիկ հարաբերություններ ունեն։ Ինչու ոչ նաև
Ես չեմ բացառում, որ հաշվի առնելով, որ որոշ կառույցներ հնարավորություն ունեն նաև գաղտնալսելու, հիմա արդեն եւ ոստիկանություն հնարավորություն ունի գաղտնալսելու, վերածնել Աստված տվել չէր խնայել, ոնց ուզում գաղտնալսում էր, թե պետք այն օրենքով կարգավորում էր, բայց բոլորս էլ գիտենք, որ դա երբեք արգելք չի եղել ԱԱԾ-ի համար, եւ ԱԱԾ-ին էլ առանձին շնորհակալություն հայտեցին իրենց ամբասիր աշխատանքի համար։ Կներեք, ես կասկածներ ունեմ, այս բոլոր հիմքեր ունեմ կասկածելու, որ այդ բոլոր տվյալները կարող են օգտագործվել հետագայում այն անձանց դեմ, ովքեր անցանկալի են։ Երբ առաջարկի արվում, օրինակ, մեկ ամիս հետո, դա արտակարգ դրությունը ավարտից մեկ ամիս հետո վերացնել, հանձնախում հանդիպել, հրավիրել, այդ թվում նաև քաղաքասարակությունից մարդկանց հրավիրել, շատ ներողություն, այդ դուպլիկացիա անելը շատ մեծ խնդիր է առաջացնում, այս պայմաններում տեխնոլոգիայի, տեխնիկայի զարգացման այս բան դուպլիկատներ պահելը ի՞նչ խնդիր է առաջացնում։ Ուզում եմ հասկանամ, գիտեք, տպավորությունը, որ անլրջացման գագաթնակետին է հասել, եւ նորից եմ ասում, այդ զորբալությամբ ընդունելը ինձ համար մեղմ ասած հասկանալի չէր, պլյուս զրո հիմնավորումներով։ Ինքապետյանց, բայց փորձենք հասկանալ իրավիճակի խորքային իմաստը։ Ես ավելի քան համոզված եմ, որ եթե նման օրինագից բերեին նախորդ իշխանությունները, մեր վարչապետը եւ ընդդիմադիրները հաստատ 100%-ով դեմ էին լինելու եւ մոտավորապես նույն արգումենտներն էին բերելու, ինչ որ դուք։ Բայց հիմա իրավիճակ է փոխվել եւ իրենց մոտ կարծես թե այսպես կա. այո, նախորդների համար դա ուրեմն շատ վտանգավոր էր, բայց չէ՞ որ սա մենք ենք, հեղափոխականներն ենք, որոնք եկել են իշխանության, մենք երբեք մեզ թույլ չենք տա նման բան անել։ Ինչ կասեք այս մոտիվացիային, համաձայն եք արդյոք, որ սա ինչ-որ տեղ գոյություն ունի այս մոտիվացիան նրանց գործողություններում։ Ձեր ձայնը կտրտվեց, ես մոտավորապես բովանդակությունը սենց հասկացա, հա, եթե մենք ունենք հեղափոխական իշխանություն, ինչ խնդիր կա այս օրենքը աշխատելու հետ կապված, ես ես ասեմ, որ իշխանությանը, ոնց ասեմ, խոստումներով հազար ներողություն բառից համար, ասում է, պապայի արև երթվելով չպիտի աշխատի օրենքը, օրենքը պիտի աշխատի այն իրավիճակում, այսինքն օրենքը պետք է գնահատել այն իրավիճակում, որը մենք ունենք, եւ այն գործողություններով, որոնք որ փաստացի կատարվում են։ Ես պիտի խնդրեմ բոլոր ովքեր, ես հասկանում եմ, որ հիմա մեծ քննադատություն, մեղմ ասած քննադատություն այն հասցեին հնչելու, որովհետեւ ասելու են ժամանակ ա գտել իշխանություններին քննադատելու, բայց ասեմ, որ այս վերջին 30 տարին, Հայաստան 30-ից ավել տարի ընթացքում, բոլոր ժամանակներում եղել է արտառոց իրավիճակներ, եւ բոլոր ժամանակներում մեզ փորձել են ասել, հիմա դրա ժամանակը չի քննադատելու։ Բայց ուզում եմ հիշեցնել բոլորին ներմիա ժամանակ, որ այն բոլոր ոլորտներում, որտեղ որ պիտի իրականացվեր փոփոխություններ, որոնք առաջնային են իմ խորին համոզմամբ, այդ թվում նաև դա ոստիկանությունն է, ԱԱԾ-ն է, դատարաններն, այսինքն այն բոլոր ոլորտները, որտեղ որ մարդու իրավունքը պիտի պաշտպանված լինեն, այդ բոլոր ոլորտներին հայտնվել է շնորհակալություն եւ զրո փոփոխություն է տեղի ունեցել, զրո։ Այն մարդիկ, ովքեր որ նախկինում կանգնած էին այդ մարդու իրավունքների խախտման գագաթնակետին, հա, եւ որպես պաշտպանատար անձին ոչինչ չեն արել մարդու իրավունքները վերականգնելու համար, այդ թվում գլխավոր դատախազը, այդ թվում նախկին ոստիկանապետը, որը դարավ Սյունիքի մարզպետ, այդ թվում, չգիտեմ, ԱԱԾ-ի բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնց մեղադրանք այդպես էլ չառաջադրվեց, այդ թվում բազմաթիվ, չգիտեմ, քննիչներ, դատավորներ, դատախազներ, ոլորտային մասնագետներ, հա, ոչ մեկին ոչ մի մեղադրանք չառաջադրվեց։ Այո, այդ պայմաններում, երբ ինձ ասում են, որ իշխանությունը հեղափոխական է եւ իշխանությունը պետք է վստահել, կներեք, ես չեմ վստահում այս պահին, այս խնդրի շուրջ, այո, ես չեմ վստահում այս իշխանությունների, որովհետեւ այս ոլորտում որևէ փոփոխություն չկատարվեց։ Նորից եմ ասում, ուզում եմ հիշեցնել, որ հենց այս նույն իշխանության նախարարներից մեկը, Պապիկյանը, դատի ա տվել ԱԱԾ-ի պաշտպանատար անձից մեկի իր անձնական տվյալները տարածելու հետ կապված։ Տրամաբանությունը ո՞րն է, որ ես որպես շարքային քաղաքացի պիտի վստահեմ, չգիտեմ, օրինակ այդ մարմնին, որը պետք է այդ ամբողջ տեղեկատվությունը հայտնի, պահպանի ներողություն, որտեղ է տրամաբանությունը, որ Արսեն Թորոսյանի վերաբերյալ դատարանը կայացնում է որոշում, եւ մինիստրը, նախարարը Արսեն Թորոսյանն ասում է, որ ինքը
որոշումը դատարանի վճիրը ի կատար չի ածելու, որովհետև մենք ունենք անարդար դատարաններ։ Կներեք, որտեղ այդ երաշխիքը, որ ես քաղաքացիս ի համոզված լինեմ, որ ինձ վերաբերյալ չի լինելու իրավախախտում, եւ ավելին, իմ իրավունքները խախտվելու դեպքում ես հնարավորություն եմ ունենալու դրանք վերականգնելու։ Ես չունեմ այդ երաշխիքը, ինչպես որ չունի նաեւ հեղափոխական իշխանությունը, հեղափոխական նախարարները։ Էնպես որ երբ կերակրում են մեզ իշխանությունների հեղափոխականներով, կներեք, չէ էլի, շատ հարցերում, հատկապես իրավունքի խախտման վերականգնման հարցերում մենք չունեցանք այդ հեղափոխական մոտեցումը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Ինչպես ես խոստացա, փորձենք ընդունել մի քանի հեռախոսազանգեր, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, իմ հարցը մի քիչ տարօրինակ է հնչելու, պարոն Հարությունյան, իհարկե ուղղված ձեզ ռուսացին, Տիկին Կարապետյանցին։ Ես ուզում եմ իմանամ, Տիկին Կարապետյանց, ձեզ անանգստությունը, որ հիմա այս ներկա պայմաններում կա, որ սկսելու են հետևել հեռախոսազանգերին, մարդկանց տվյալներին, ինչ են խոսում, ձեզ անանգստության չափը, այս նույն պայմանները, եթե այս պայմանը լիներ նախքին իշխանությունների ժամանակ, ձեր անանգստության չափը ինչքան կլիներ, եւ հիմա, որ այդքան անանգստանում եք, ինչքան է ձեր անանգստության չափը ներկա իշխանությունների հետ կապված։ Շնորհակալություն։ Նինա, հասկանալի է հարցը։ Ես կարող եմ կրկնել, ասում է, ինչքան է ձեր անհանգստության չափը, եւ համեմատել խնդրեմ այդ չափը ներկա եւ նախորդ իշխանությունների պարագայում, ինչքան կլիներ այն ժամանակ եւ ինչքան է հիմա։ Մոտավորապես նորից կտպում եմ ձայնը, մոտավորապես հասկացա, թե իմ զանգերի սահմանափակման, հա, իմ իրավունքների սահմանափակումը ինչքանով ավելի կարևոր, քան ենթադրում եմ, որ մարդկանց կյանքեր փրկելը, որտեղ դա շատ է շարժվում, ասեմ, ես համոզմունք ունեմ, ես խնդիր չեմ տեսնում իմ բոլոր իրավունքների սահմանափակման, այդ թվում նաև եթե ես իմանամ, որ ինձ օրինակ աստվածներին մատաղ անելով կարող են այս կորոնավիրուսը դադարեցնել, թեկուզ փոքր մի գյուղում թող մատաղ անել, հարցը դրա մեջ չի, ես կողմնակից եմ խիստ վերաբերմունքի, բայց այդ վերաբերմունքը, այդ գործողությունները պետք է լինեն հիմնավորված, հասկանում եք, այն ինչը որ առաջարկում են, ես փորձեցի, չգիտեմ հեռուստատեսողը լսում էր սկիզբը թե չէ, ես փորձեցի բացատրել, որ ես նախ, ես եւ իմ որ նման շատ շատերը օգտագործում ենք ոչ թե հեռախոս, այլ օգտագործում ենք WhatsApp, օգտագործում ենք Viber, օգտագործում ենք Telegram, օգտագործում ենք Messenger, օգտագործում ենք տարբեր տեսակի շփման տարբերակներ, որոնցով հնարավոր չի հասկանալ, թե ես ում հետ եմ խոսել։ Երկրորդը, իմ դիսլոկացիայով գտնել, օրինակ, բազմաբնակարան շենքերում, բարձրահարկ շենքերում հասկանալ, թե ով որտեղ է գտնվել, լուրջ չի էլ, ժողովուրդ, ասում եք, ճիշտ հասկանանք իրար։ Եթե դրա անհրաժեշտությունը իսկապես համոզիչ լիներ, այո, ես կհամաձայնվեմ, որ դա կարող է ընդունելի լիներ։ Երբ այդ շատ կները, գիտեք, լալահարաջ բացատրում էին ԱԺ-ի ամբիոնից, որ եթե 3 միլիոնի իրավունքը խախտվում է, բայց 7 հոգի փրկվում է, ուրեմն մենք դեդ քայլին պիտի գնանք, եթե այդքան մտածող էիք, դուք կարող էիք այդ սահմանների փակումը շատ ավելի շուտ անել ու դադարեցնել այդ խայտառակ քարոզարշավը։ Ես հասկանում եմ մարդկանց վերաբերմունքը, հա, ես նախապես էլ ասեցի, որ քննադատություն ալնելու իմ հասցեին, բայց պետք է հասկանանք, սահմանափակումը համաչափ է, թե չէ, գործողությունը համաչափ է, թե չէ։ Ես էլ եմ ասում, ես խնդիր չունեմ իմ հենց կոնկրետ իմ իրավունքները սահմանափակելու հետ կապված, բայց եթե դա պիտի իսկապես արդյունք տա, դուք պիտի իմանաք, քաղաքացին պիտի իմանա, թե իր վերաբերյալ տեղեկությունները որտեղ են հավաքագրվում։ Ոչ մեկ չի գիտի, թե դա ինչ ծրագիր է, եւ այդ ծրագիրը ով է դրամադրել, եւ այդ ծրագրի հավաքագրված տեղեկատվությունը նաև ու մոտա պահպանվելու, ժողովուրդ, դուք հասկանում եք, որ ձեր մասին անսահմանափակ տեղեկատվություն ունենալու են մարմիններ, որոնք մասին դուք տեղեկություններ չունեք։ Եթե սա համարում են, որ նորմալ է քաղաքացիները, խնդիր չկա, ես կարող եմ օրինակ այլևս չօգտվել հեռախոսով, օգտվել, օգտագործել այլ կապի միջոցներ, որևէ խնդիր չկա։ Ինչպես որ սա երբ որ գա այդ ժամանակը, որ դուք կհասկանաք, որ այդ հավաքագրված տեղեկություններ օգտագործում են նաև ձեր դեմ,
Այդ ժամանակ գալերից էին իրավապաշտպանների դռները ու ասեն, թե ինչով են զբաղվում իրավապաշտպանները եւ ուր են այդ իրավապաշտպանները այդ ժամանակ, որ դրա մասին չէին խոսում։ Այդ դա ես հասկանում եմ, որ հիմա ասեն, եթե առողջապահության նախարար այսքան աշխատում է, ինչ է, պարետ այսքան աշխատում է, վարչապետ այսքան աշխատում է, ամեն դա չի գնահատում այդ անշնորհակալ ժողովուրդը, բայց երբ որ ձեր իրավունքները խախտված են, դուք չեք գնում ոչ պարետի մոտ, ոչ առողջապահության նախարարի մոտ, ոչ վարչապետի մոտ, դուք գալիս եք առաջ իրավապաշտպաններին եք գնում, ասում եք բաղուր եք միջև հիմա, եւ ինչ դեմի բան արեք, տեսեք ինչ ա լինում։ Այս իրա մասին ա խոսքը, որ ձեր մասին ծերեսը հավաքվել է։ Տիկին Կարապետյան, այնտեղ կար մի հարցի մեջ մի հատված, որը բաց թողնվեց, համեմատություն նախորդ եւ ներկա իշխանությունների մեջ, դուք նույն ձևով կվարվեիք, թե ներկա իշխանություններից ավելի քիչ է կան հանգստացած, քան նախորդ իշխանություններից։ Եթե նախորդ իշխանությունները անեն, ես չէի զարմանա, որովհետեւ նախորդ իշխանությունների ծառհասարակ ոչ մի դրական բան չեմ սпасել։ Այս իշխանությունների օրոք ինձ համար շատ զարմանալի էր, որ օրենքի ես հասկանում եմ, որ իրականում մեր իշխանությունները շատ քիչ ժամանակ, որ իրենք յուրաքանչյուր կարգավորում տալիս են հնդածս, օրենքներն էլ, օրենսդրական ակտերն էլ, այդ փոփոխություններն էլ առաջարկման հնդածս ու կարող են լինել մանր մունր վրիպակներ, մանր մունր հարցեր, բայց այս մասշտաբի իրանքների սահմանափակում կազմակերպել ու դրան վերաբերվել այս սենց ոտի վրա ձեռը հետ չէ, այսինքն չի լինում, սա նորմալ չի կարող համարվել։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ կարծես թե պաշտոնապես ես գոնե չեմ հանդիպել, որ մեր իշխանությունները հայտարարեն, որ իրենք պաշտոնապես դադարեցրել են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 15-րդ հոդվածը, որով որ արգելքա դրվում սահմանափակումներ, այսինքն իրենք այս պահին այդ հոդվածով համարում են, որ արգելքներ կարող են մարդու իրավունքների կիրառվել ու դրա մասին ոչ մի բառ չի ասվել։ Դրա մասին Եվրոխորհրդը բավականին անհանգստացնող դա եղել է Մալդովայում, դա եղել է էլի մի քանի երկրներում, Էստոնիայում, Մալդովայում, Հայաստանում, հիմա չեմ հիշի, մի խումբ երկրներ հայտարարել են, որ իրենք այլևս չեն առաջնորդվելու այս կոնվենցիա եւ սահմանափակումներ են մտցնելու կոնվենցիան այսպեսաց հակառակ։ Դե հիմա եթե դրա մասին պաշտոնապես չի հայտարարվում, դրան զուգահեռաբար բերվում է այս օրենքը, որը զրո հիմնավորում ունի։ Ես իրանք ունեմ անհանգստանալու, թե չէ, բնականաբար այո։ Եվ նորից եմ ասում, ես այսպիսի անհանգստություն չի ունենա, եթե մենք ունենայինք երկու տարվա ընթացքում հեղափոխական մոդելցուներ եւ հեղափոխական փոփոխություններ ոստիկանությունում, դատախազությունում, դատարաններում, քնչական մարմիներում։ Եթե ես հիմա նայեմ, որ իմ խախտված իրավունքի համար ես կարող եմ դիմել իրավապահ մարմիներին, արդարացում իրականացնող մարմիներին եւ իմ իրավունքը վերականգնել, ես հանգիստ քիչ շատս թե հանգիստ կլինեի, բայց այս պայմաններում, երբ որ ես հասկանում եմ, նորից եմ ասում, երբ որ ԱԾ-ի աշխատակիցը նախարարի վերաբերյալ տեղեկատվություն ա անձնական բնույթի տեղեկատվություն ա տարածում ու դրա վերաբերյալ գործ ա հարուցվում, երբ որ առողջապահության նախարարը ասում ա, որ մենք չունենք դատարաններ ու ես չեմ կատարելու դատարանի վճիռը, շատ ներողություն, բայց ասում ա, ես ինչ պիտի անեմ դրա, իմ պաշտպանվածությունը որտեղ ա լինելու այստեղ։ Այնպես որ հարցը այստեղ հին ու նոր իշխանությունների մասին, դե հին իշխանությունը մասին չի խոսալ պետք, որտեղ հին իշխանությունները դուպը հանցագործ են, նրանց մասին ի՞նչ պիտի խոսաս։ Ու նաև խնդիր ունենք, ինչու միջև այսօր այդ խնդիրը չէր բարձրացվել, հա, երկու տարի անց միջև այսօր չունենք որևէ նորմալ ավարտի հասցրած գործ նախորդ հանցավոր ռեժիմի հետ կապված։ Այնպես որ այո, ես բազմաթիվ հարցեր ունեմ եւ հասկանում եմ, նորից եմ ասում, հիմա շատերը կասեն, հիմա ժամանակը չի, ժամանակ տվեք թող աշխատեն, հանգիստ թողեք թող աշխատեն։ Ուզում եմ հիշեցնել, որ այս նույն ջանասիրությամբ պաշտպանում էին, ինչ էր անունը, ԱԱԾ-ի ղեկատնորեն Արտուր Վանեցյանին, ասենց ինքնամոռաց պաշտպանում էին ու քիչ էր մնում, չգիտեմ ինչ անեն, խաչ էին իրա պաշտպանել, որքեր համարձակում են Վանեցյանի մասին ինչ-որ բան ասել։ Ուզում եմ հիշեցնել, ու մի հատ նորից նայեք, թե հիմա որտեղ է Վանեցյանը, որտեղ ենք մենք մնացել ենք իրա պաշտպանները, նույն կարգավիճակում, նույն համոզմունքների, իսկ տեսեք, թե որտեղ է Վանեցյանը դավաճանների թիմում։ Ձեզ դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Այո։ Այո, լսում ենք, համեցեք։ Բարև ձեզ։ Ես զանգում եմ Ամերիկայից, հաստատ դիտին վերաբերվում։ Ես Այո, բարև ձեզ։
Այո, այո, լսում ենք, համեցեք։ Հարցը Տիկինին է վերաբերվում, ես չեմ հասկանում Նինա Կարապետյանի մտավախությունը, դա ինչ է նշանակում, ինչից եք վախենում, որ ուզում են հեռախոսա բանգերը լսել, ինչ որ մի գաղտնի կոնսեր է տանում, ինչ որ մի գաղտնի կապացություն է, ինչի համար եք մտահոգվում, ես ու ատամ, հետո ես էրոնիայով քմծիծաղով պատասխանելը, դա բոլորովին դուրեկանցի, այդ փոխանակ այդ քննադատությունները, բոլորն էլ կարող են անել, և արում եք Հայաստանը, մտապերը, մի միլիոն է երևի, կապի միլիոն է, մի միլիոն է, ինչ ա, մարդը վախենում ա իր ազգի համար, որտե հիմա էլ միջի ծաղեք խնդրում եմ, և դրա համա էլ ամնեն ինչ անում ա որպեսի պրգի մարդկանց կյանքը, որտեղ շատ չիչ եք դու, մի համար մարդեք ուրիշ երկրների հետ, դրա համար անամ մտահոգվում, շատ լավ, շնորհակալություն, հասկանալի է, և հետո, ինչ դուք քննադատելու փոխարեն, միացեք օգնեք, ընդունեք այդ օրենքները, որը անկարգ են մեր ժողովուրդը, ամենալավ բաների մեջ լավն են, ամենաբարձ բաների մեջ վատը, այսքանը կասեի, պետք չի քննադատել, այլ օգնել է հարկավոր։ Շնորհակալություն, եթե լսեցիք Նինա, չգիտեմ, լսեցիք թե ոչ։ Նորից կտրտված, նորից ես հասկացա, որ ինձ մեղադրում են, թե ինչու եմ ես քննադատում, ես ասում են ինչ-որ բան էր, թե ինչ կարև, մոտակս եմ վերա, թե ինչ կարևորությունի, թե ում հետ եմ ես խոսում, ինչ ունեմ թաքցնելու, թե ում հետ եմ ես խոսում, նախ այո, ես գտնում եմ, որ ես թաքցնելու բան չունեմ, նախ առաջինը, երկրորդը, այո, ես չեմ ուզում, որ իմ մարդկանց հետ շփումը, տարբեր մարդկանց հետ, հաշվի առնելով նաև իմ զբաղվածության, իմ գործնեության առանձնահատկությունը, ես չեմ ուզում, որպեսի իմ մասին թե բավարար, ասես ասած, ոչ պատշաճ տեղեկատվություն հավաքագրվի, այդ թվում նաև ձեր վերաբերյալ, դուք շատ վատ եք պատկերացնում, թե այսօր աշխարհում ամենաթանկ բանը, բացի բնականաբար մարդու կյանքից, դա իմ ու ձեր համար է թանկ, մարդկային կյանքը, մարդու իրավունքը, ամենաթանկ բանը դա համարվում է ինֆորմացիան, և մարդկանց վերաբերյալ այդ հավաքագրված ինֆորմացիան կարող է օգտագործվի շատ ծանր, շատ վտանգավոր ոլորտներում, մարդիկ, ովքեր որ պատկերացում չունեն, ախր դժվարում եմ բացատրել, շատ կարճ ժամանակում դա դժվար է բացատրել, բայց ես հավատացնում եմ ձեր կապերի հետ կապված, ձեր խոսակցությունների, ձեր կապերի հետ կապված, դուք դառնում եք շատ ավելի խոցելի, ես խնդիր չունեմ, մեկա իմ հեռախոսը սենց թենենց լսում եմ, ես դրա խնդիրը չեմ ունեցել նախկինում և չունեմ հիմա, ես գիտեմ, որ իմ հեռախոսը գախնալսվում է, այնպես որ ես դրա անհանգստությունը չունեմ, ասվա իմ դարդը իմ մասին չի, իմ դարդը ձեր մասին, որ ձեր մասին բավարար տեղեկատություն, ոչ անհրաժեշտ, հա ձեզ համար վտանգավոր տեղեկատություն չհավաքարկվի և ձեր դեմ չօգտագործվի։ Նորից եմ ասում, հասկանալի է, եթե իսկապես այս օրենքը աշխատեր, առաջարկված միտոդիկան հնարավորն էր աշխատացնել և դրանով հնարավորն էր մարդկանց կյանքեր փրկել, ես կողմնակից կներ, բայց կներեք համոզիչ չի, ընդհանրապես համոզիչ չի, որ այս միտոդիկը հնարավոր է լինելու մարդկանց վերաբերյալ բավարար տեղեկատվություն հավաքագրել և բավարար տեղեկատվություն օգտագործել ճիշտ նպատակին, առողջապահական նպատակներով, դա համոզիչ չի բաբշե։ Հիմա եթե մարդիկ կանոքեր համարում են, որ դա նորմալ ասմա, հետո ուրեմն պիտի խնդրեն, որ հիշեք ձեր ասացները ու հետո իրավապաշտպաններին չդիմեք, որպեսզի ձեր իրավունքները փորձեն պաշտպանել կամ վերականգնել, որովհետև այլևս հնարավոր չի լինելու, որովհետև այլևս մենք ոչ մեկ չենք իմանալու, թե այդ ինֆորմացիան որտեղ օգտագործվում, ինչ նպատակով օգտագործվում և ում կողմից օգտագործվում։ Ես լրացնեմ, ձեր թույլտվությամբ եթե կարելի է, հեռուստադիտողի զանգը, այո, իհարկե, սովորական մարդկանց համար շատ դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող է օգտագործվել այդ ինֆորմացիան, և երբ որ ես էլ սկզբում, երբ որ խոսում էին ինֆորմացիա հավաքելու և այլնի մասին, ասա է թող իմանան, միևնույն է ես ոչ մի այնպիսի բան չեմ անում, որը որ թաքուն է, և դրա մեջ որև է բան չկա, որ ես գաղտնի ինչ-որ բան անում եմ, որպիսի, բայց եկեք պատկերացնենք հասարակ մի իրավիճակ, որ այդ ինֆորմացիան ոչ թե
այդ պետության, այդ մարմնի ձեռքում է, այլ ամբողջության կամ չարամտության պատճառով, ասենք օրինակ ընկավ հանցագործների ձեռքը, եւ ասենք հանցագործը, որը նախատեսում է օրինակի համար թալանել ձեր բլակարանը, ինքը շատ լավ գիտի, թե ամեն օր որ ժամին եք դուք դուրս գալիս, որ ժամին եք ձեր երեխային տանում մանկապարտեզ, որ ժամին եք գալիս, ուր եք գնում, որ ժամին է բնակարանը դատարկվում, ես շատ հասարակ օրինակ եմ ուզում բերել, որպեսզի դուք պարզապես պատկերացնեք, որ այդ ձեր մասին ինֆորմացիայի այդ հավաքագրումը պետության ձեռքին, որին վստահում եք, ես դեմ չեմ, կարող է եւ որևէ բացասական արդյունք չունենալ ձեր մասին, եթե այդ պետությունը նպատակ չունի ձեր վրա ճնշում գործադրելու, բայց եթե այդ ինֆորմացիան արտահոսք տեղի ունենա ինֆորմացիոն, ապա այդ դեպքում մենք բոլորս խնդիրների առաջ կկանգնենք, իսկ եթե դրան գումար ենք նաև այս վերջին մի քանի տարվա ընթացքում քանի շատ խոշոր սկանդալային ինֆորմացիայի արտահոսք է տեղ ունեցել նույն Facebook-ից, այլ սոցիալական ցանցերից, որ հակերները կոտրել են եւ վերցրել են այդ մարդկանց տվյալները, ինչքան են մարդիկ գողանում դրամներ, ասենք կրեդիտ քարտերից եւ բանկերից, բանկային հաշիվներից, չէ՞ որ այդ ամբողջը հիմա էլեկտրոնային է, այստեղ ես կարծում եմ, որ մտահոգությունները տեղին են, քանի որ հեռախոսազանգերը շատ են, ես կխնդրեի հեռուստադիտողներին կարճ ձևակերպել իրենց հարցերը, համեցեք, բարև ձեզ, դուք եթերում եք, բարև ձեզ, նախ ես կուզենայի ներելություն խնդրել Կիրապաշտոնին, իմ ամերիկացի հայրենակիցների մեր մասած տգետ մարդկանց մի քանի արտահայտությունների համար, դուք իհարկե շատ ավելի մեծ գործ եք անում, նրանք չեն հասկանում, ուղղակի դժվարաբար ամերիկայի հայ համայնքում հավաքվել են Նիկոլիս զոմբիների մի մեծ բանակ, որոնք շատ հեռու են իրական քաղաքից. Ես մի ուրիշ հարցի մասին եմ ուզում ասել. Այդ հեռախոսների զանգերի վերսանման կամ եւ այլ վերջի օրենքի հետ կապված, այսօրվա վիճակով դա ոչ մեկին պետք չի, իհարկե այդ ինֆորմացիան ժամանակի ընթացքում վիրուսի վերջանալուց հետո անպայման կօգտագործվի, որովհետեւ փաստավոր վիրուսը եթե միշտ հետևանա, իշխանության դեմ մեծ բանա, անալիք առաջանալու, եթե այդ ինֆորմացիան այն ժամանակ նրանք կօգտագործեն ժողովրդին ճնշելու համար, ձեր կարծիքը խնդրում եմ։ Շնորհակալություն զանգի համար, Նինա, որքանով լսվեց զանգը, հեռուստադիտողը ներեղություն էր խնդրում նախորդ զանգողների ոչ տեղյակության համար, եւ հարցը այսպիսին էր, որ նա կարծում է, որ այս ինֆորմացիան վիրուսի ճգնաժամի ավարտից հետո կօգտագործվի հենց իրենց դեմ։ Վստահաբար ամբողջ վտանգը հենց դրանում նա, գիտեք, մենք այսօր շատ ծանր հոգեբանական վիճակի մեջ ենք գտնվում բոլորս, որովհետև մեզ իհարկե ողբերգությունը ցանկացած մարդու մահ, եւ մենք շատ ծանր ենք տանում, այդ թվում նաեւ ես բնականաբար, երբ որ տեսնում ենք, թե այս երկրում այսքան մարդ մահացավ, այս երկրում այսքան մարդ մահացավ, հիմա արդեն հասել է նաեւ Հայաստանին, մենք Հայաստանում ունենք մահեր, դա շատ ցավալի է, դա ողբերգություն է, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ տարեկան կտրվածքով կամ ամսական կտրվածքով աշխարհում մահանում են 100 հազարավոր մարդիկ, ես ձեզ ախր այդ ինֆորմացիան մեզ այդպես չի տրամադրվում, սա նաև մի տեսակ, գիտեք, ինֆորմացիոն դիվերսիայի նման ինչ-որ մի տպավորություն է թողնում, որովհետև նույն սեզոնային գրիպից տարեկան կտրվածքով մահանում են 100 հազարավոր մարդիկ, բայց ոչ մեկ դրա մասին չի խոսում, ամեն տարի սեզոնային գրիպից, էլ չեմ ասում, թե նախկինում պանդեմիաների հայտարարված ժամանակ, հիշում եք, մենք տեսել ենք այդ պանդեմիան, առնվազն գոնե մի անգամ հայտարարված է, էլի բավականաչափ մարդ են մահացել, բայց մենք դրա մասին չգիտեինք, ու սենց հիստերիա չէր տարածվում, այս մարդկանց այս տեղեկատվական հիստերիայի մեջ պահելով կան ուժեր, որոնք որ փորձում են օգտագործել իրավիճակը իրենց դիրքերը լավացնելու, հա, իրենց անհրաժեշտ դիրքավորում ընդունելու,
ինֆորմացիա հավաքագրելու, այս սա է վտանգավոր, որտեվ կորոնավիրուսը ինքը վերջանալու է, ժողովրդին ինքը պրոստը հիվանդություն է, ինքը գալու է հաստի մի հատ գագաթնակետի ու հետո իջնի, դա նորմալ է։ Նորից եմ ասում, խոսքը մահվան մասին չի, մալ չզանգին ասեն, որ իր պաշտպանը մահերը նորմալ է ընդունում, իհարկե լավ չեմ ընդունում, բայց հիվանդությունը, բժշկությունը առհասարակ ինքը համարում է բնագիտական գիտություն, բայց ինքը նաև ճշգրիտ գիտության էլեմենտներ մեջ ունի։ Յուրաքանչյուր հիվանդության համար մշակված են որոշակի մեխանիզմներ, բուժումներ անցկացնելու, գործողությունների հետևողականությունը, հա, հերթականությունը, էպիդեմիաների ժամանակ գործողությունների էտապները, դա գիտեք, ասում եմ, դա ճշգրիտ գիտության նման մի բան է, կան հստակ գործողություններ, կան հաշվարկներ, անգամ մեզ, ձեզ, բոլորիս ներկայացնում են բաներով, մաթեմատիկական հաշվարկներով, հա, պարաբոլաներով, ցույց են տալի, որ կա աճ, բարձրացավ, իջավ, ավելի քիչ է գնում, պիկ ավելի բարձ, այսինքն դա հնարավոր է հաշվ, դա իսկապես հնարավոր է հաշվարկել։ Այո, զոհերը շատ ծանր գաղափար է, բայց իրականում այս լրատվական, այս հոսքի մեջ, այս իստերիայի մեջ, դուք տեսնում եք ամեն օր Facebook-ում, այսինքն դա մենակ Հայաստանի մասին չի խոսքը, դա ամբողջ աշխարհի մասին է խոսքը, և ես անկեղծ ասած չեմ հասկանում այս պանիկայի անհրաժեշտությունը, կամ չգիտեմ, ես անկեղծ ինչ-որ բան եմ տեսնում դրա տակ, ու չունեմ դրա բացատրությունը, որովհետև ասում եմ, նախորդ պանդեմիայի ժամանակ մենք ունեցել ենք շատ ավելի շատ զոհեր, բայց չենք ունեցել այսպես բաներ, սահմանափակումներ, չենք ունեցել այս, չգիտեմ, փակ ռեժիմներ, բաց ռեժիմներ, ամեն օրվա հայտարարություններ, մարդիկ չեն կարող չհիվանդանալ, հասկանում եք, դա այն վիրուսներն են, որոնք որ մեզանից յուրաքանչյուրը պիտի հիվանդանա, ավելին, ես փորձել եմ հաշվարկ անել ու իմ շրջապատում նաև հարցումներ անել, եթե նոյեմբերին ա սկսել, ինչպես պաշտոնապես հայտարել են, նոյեմբերին սկսել ա Չինաստանում այդ գրիպը, նոյեմբերից միջև այս արտակարգ դրություն հայտարարել է, իմ շրջապատում բազմաթիվ մարդիկ հիվանդացել են շատ ատիպիչնի գրիպով, որտեղ չեն ունեցել գրիպին շարքային, այսպես ասած, գրիպին բնորոշ դրսևորումներ, ու պարզվել է, որ ես համոզված եմ ուղղակի, որ այդ թվում նաև իմ ընտանիքի անդամների, իմ ընկերների շրջապատի շատ մարդիկ ուղղակի հիվանդացել են, բայց տեղյակ չեն եղել, այս իստերիան չի եղել։ Ես չեմ հասկանում, գիտեք, այս օրենքի հետ կապված նաև կապեմ, տեսեք, այս օրենքը ընդունելի կլիներ այն ժամանակ, երբ որ իսկապես մենք սпасենք մի ահռելի, մի անհավանական ինչ-որ պրոյեկտ բան լիներ, հաջորդական քայլերի անհրաժեշտություն լիներ, բայց այդ ինֆորմացիան մեզ չի տրվում, կամ թող մեզ ասեն, որ ժողովուրդ ջան, գիտեք, մենք հաշվարկել ենք, ու այդ հաշվարկը կա Հայաստանում, չգիտեմ, 500,000 հիվանդ ենք ունենալու, ու դրա անհրաժեշտությունը կա այս հիվանդանոցների, դուք ասեք, այս ԿԿ-ում, Սպարտինը կոնցերտի կոմպլեքս, ոնց են ասում, համալիրում այդ անկողիների դասավորելը, դրա անհրաժեշտությունը իսկապես կա, մենք էլ ասենք ախպեր, դե որ կա, եկեք համակերպենք այդ մտքի հետ, թող մեզ էլ, չգիտեմ, դո գաղտնա լսեն է, դո տեսագրել են, դո ինչ ուզում են անել, այնավոր այդ վիրուսը չտարածվի, բայց այնենց ոնց որ ներկայացնում են մեզ, այն տվյալները, որ ներկայացնում են մեզ, եւ այս գործողությունները, որ ինքը կանխելու համար են լինելու, իրանք անհամաչափ են, հասկանում եք, եւ դա միայն Հայաստանի մասին չի խոսքը, դա ամբողջ աշխարհի մասին է, ես գիտեմ, որ հիմա հաջորդ զանգողը կասի, դու ինքը դու տեսել ես, օրինակ ինչ ա կատարվում Իտալիայում, այո, ես տեսել եմ, թե ինչ ա կատարվում Իտալիայում, Իսպանիայում եւ մնացած երկրներում, հատ եկեք փորձենք հաշվարկել, ժողովուրդ ջան, պարզ տրամաբանական հաշվարկ կա, Չինաստանում 1,200,000,000 մարդ ապրում, մոտավորապես չեմ հիշում, 7-8,000 մարդ մահացել, խորին ցավակցություններս բոլորին, բայց 1,200,000,000-ի համար 8,000 մահը կամ 10,000 մահը, դա հասկանում եք, համաչափ չի այս իստերիայի համար, համաչափ չի Իտալիան ինչ այդքան մահերը ավելացել, որովհետև ասում եմ, դեռ չգիտեմ, բիզալաբերնին բան մոտեցում եղավ, ի սկզբանե եղավ այդ անպատասխանատու մոտեցումը, այդ առաջինը, երկրորդը, Իտալիայում ապրում են շատ մեծ թվով տարեց մարդիկ, դա այդպիսի երկիր է, իրանց մոտ կան շատ-շատ մեծ թվով բաներ, տարեցներ, հետևաբար այս համաչափությունը, եւ ասում անպատասխանության զգացումը, այս անհամաչափությունը մահերի, հիվանդների եւ մնացած ամեն ինչի, սա ունի բացատրություն, հասկանում եք, ու այս համատարած այս հիստերիան ես անկեղծ չեմ հասկանում, եթե ուշադրություն դարձնեք
բոլոր երկրների ղեկավարների առաջին տպավորությունը որն է, հա, ելույթները որն են, որ պանիկայի մեջ մենք ենք, ամեն ինչ նորմալ է, մենք կհաղթահարենք այս պանդեմիան։ Հետո մի շաբաթ 10 օր հետո, չգիտես ինչի, սկսում են բոլորը նույն տեքստով, հիմա խնդրում եմ, էլի ուշադրություն դարձեք, ախր չի կարա այդպես համընկնումներ լինի։ Նույն բովանդակության, նույն տեքստով անկեղծ օրեն տպավորությունն է, որ բոլորի տեքստը մի տեղից են գրում, տալիս են ու երկրին համապատասխան, ասում են առկա-արթա։ Անկեղծ չեմ հասկանում այս պանիկան, որովհետև ես գիտեմ, որ այո, լինելու է դեռ պիկ, մենք ցավով ունենալու ենք նոր հիվանդներ, երբ որ 3.5 միլիոն կամ չէ, 2.5 միլիոն բնակչության մեջ ասում են, մենք ունենք 400 հիվանդ ու ամբողջ Facebook-ը ասես գլուխները բռնած բաներ ա դնում, այն նկարներ ա դնում, վախեցած, հուզված, ինչ որ լացող արցունքներով բաներ ա դնում, ժորքյան, բա ուզում եք 2.5 միլիոնի մեջ 500 կամ չեմ 700 կամ 1000 հոգի հիվանդ չլինի։ Իրականում մեր հիվանդների թիվը շատ ավելի շատ է, ուղղակի մեծ մասը տես չեն անցել, իսկ չգիտենք։ Իրանք տունը մնում են, այդ չեմ, տունն են մնում կամ ինչ կամ աշխատանքի են գնում։ Մեզանից շատեր ասում նախ հիվանդացել են, նախինում չեն իմացել դրա մասին։ Հիմա հիվանդ են, չգիտեն դրա մասին, որտեղ տես չեն անցել։ Իսկ այդ 4-500 հոգին կամ չեմ 1000 հոգին, 2000 հոգին, որ հիվանդ կարող ալինի, դա իրականում թիվ չի 2.5 միլիոնի մեջ։ Էս ինչ մի պանիկա են տարածում ամբողջ աշխարհով, ես անկեղծ չեմ կարողանում հասկանալ, ու ահես դա է պատճառը, որ ես նաև անհանգստությունն եմ, որ այս տվյալների հավաքագրումը նորից պատահական կարողա չլինի։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, ինքը սկսվեց նաև Կիտայում, Չինաստանում են հավաքագրել, ասում են, որ Կորեայում, մենք էսիք որտեղ են հավաքագրում, էլի Կորեայում են հավաքագրում, Չինաստանում են հավաքագրել, հիմա Ռուսաստանն է նաև սկսել հեռախոսային ծրագրեր, Նովգորոդից են սկսել, Մոսկվայում դեռ տենց ռիսկ չարեցին միանգամից Մոսկվա մտցնել, բայց սկսում են նաև Ռուսաստանում անել այդ պրիլաժանյաները քաշել ու դրանցով օգտագործել։ Լավ, եթե ոչ մեկի մոտ անհանգստություն չի առաջացնում, ինչ ասեմ, բոլորիս համբերություն, ես էլ թող լինեմ մեջների անհանգիստն ու այսպես ասած վախկոտը։ Շատ լավ, շարունակենք հեռախոսազանգերի ընդունումը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ, պարոն Հարությունյան, շատ լավ հաղորդում եք կազմակերպել։ Ես Տիգին Կարապետյանին առաջ հաղորդումները լսում էի ու կարծում էի, որ ինքը շատ, այսինքն ճիշտ ճանապարհով քայլող մեկն է, բայց այս վերջերս փոխվել է, դեպի գնացել է հին անձնակազմի հետևից է, ոնց որ դրանց քարոզնակարն, և իր ասածը, որ այսօր ասեց, որ ներկա իշխանություններին չի հավատում, դա շատ սխալ բան է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, Տիգին Կարապետյան, կծիկը տատս գուլբա գործելու համար կծիկ ուներ, այդ կծիկը մի օր քանդվավ, դա խառնվավ, ամիսներ քաշեց, այսօր այդ կտիկը սկսեցի հավաքել խեշտ տատուս, որ տատիս գուլբա գործի։ Հիմա մեր երկրի մեջը, այդ մեր Հայաստանի մեջը ամեն մի մարդ, որ մահանում է, մեզի համար մեզ կորուստ է, չգիտեմ Չինաստանի համար, եթե 1000 մարդ է մեռնում օրական, իրանց տանձին էլ չի, բայց մենք ամեն մի անձնավորությունը, որ մահանում է, հայ ժողովուրդս, մենք տանջված ժողովուրդ ենք, մենք ոնց ասեմ քեզի, թափառական բրակդյագա, այդպես բացատրեմ, բրակդյագա ժողովուրդ ենք տարբեր երկրների մեջ, մենք չենք ուզում, որ մեր հայրենիքը կործանվի, ունենք, չունենք միա երկիրն ենք, մեր ամեն մի անձնավորությունը մեզի համար բարձր անձնավորություն է։ Երկրորդ հերթին ուզում եմ բոլոր բժիշկներին շնորհակալություն հայտնեմ, իրանց ցանկանամ առողջություն, որ սենց կանգնած են հայ ժողովրդի կողքին, պետք է բոլորս մենք, Տիգին Կարապետյան, կանգնենք հայ ժողովրդի կողքին և ճիշտ բանանենք, այս ամբողջ այս լրատվական գործակալությունները խառնում են մեր, ասա, մեր ոնց ասեմ, Bible-ը անգլերենը, մեր այսինքն գիրքը խառնում են, այդ դրվածքը խառնում են, եթե դու ասում ես կաթա, ինքը ասում է, չէ, էսի կարճի մասունը, այն մեկ ասում է, էդի մասուն չէ, էսել խավիարը, այսպես խառնը դարձել են շիրապիլա, պետք է բոլորը իրար հավաքենք, բոլորը իրար կողմի գար։ Ալի է ձեր ասացը, նախքան Նինայի անդրադարձին ասել եմ, ուզում եմ
մեր հերոստատի տողին հիշեցնենք, որ նույն տապանը ևս լրատվական գործակալություն է, ևս հաղորդումները, որոնք որ դուք պարբերաբար դիտում եք, ևս այդ լրատվական գործնեության հետևանք են։ Այնպես որ կարծում եմ այնքան էլ ճիշտ չի լրատվամիջոցներին այդքան փախարակելը։ Նինա, ավելացնելու բան ունեք։ Ես բնականաբար էլ չլսեցի, որտեղ կապի խնդիր կա, բայց ուզում եմ ասել, ես ոնց հասկացա, ինձ փորձեցին կապել նախորդ իշխանությունների հետ։ Ոչ, ձեզ, Նինա, ասացին, որ դուք նախկինում պաշտպանում էիք այս իշխանություններին, իսկ հիմա երես եք թեկել կարծես թե նրանցից։ Տեսեք, ես նախ ես պատրաստ եմ պաշտպանել ցանկացած իշխանություն, որը իմ խորին համոզմամբ մարդու իրավունքներ չի խախտում։ Այս դեպքում այս իշխանությունները, այո, ես կարծում եմ, որ անցան այդ սահմանը, թույլատրելի սահմանը, եւ իշխանություններին քննադատելը իրականում հայրենիք քանդել չի։ Ուզում եմ հիշեցնել, որ այն ժամանակ էլ էին ասում, որ Արցախի հարցը ունենք, մի քննադատեք, պատերազմի մեջ ենք, մի քննադատեք։ Խնդրում եմ, էլի մի ասեք այդպիսի բաներ, որովհետեւ երբ որ խնդիրը գալիս է ձեր անձնական իրավունքներին վերաբերվում, շատ մեծ մասը 90%-ը չի լուզում լսի հայրենիք, պետություն, կառավարություն, իշխանություն, իրան գալիս են իրանց խնդրի մասին են քեզ, որպես իրավ պաշտպանի դիմում։ Հիմա այս խնդիր են բարձրացնում, այս իշխանության կոնկրետ այս գործողությունը, այո, կարող է խնդիր առաջացնի ձեզանից յուրաքանչյուրի համար, ու մի մտածեք, որ եթե դուք քաղաքական գործիչ չեք, հասարակական գործիչ չեք, մեծ բիզնեսմեն չեք, խոշոր, այսպես ասած, սեփականատեր չեք, օլիգարխի փոխարեն, դա ձեզ չի հասնելու։ Դուք չարաչար սխալվում եք, ինֆորմացիան այնպիսի է, այնպիսի նյութ է, որը ցանկացածի դեմ կարող է օգտագործվի։ Ես ոչ թե ու մեկ էլ մի բան եք տարբերակենք, հա, պետություն ու իշխանություն, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Այն ինչ որ ուղղված է հանուն պետության, պետականության ժողովրդավարության, ես դրան կողմ եմ։ Այն գործողությունը անգամ ամենասիրելի իշխանության, որը այս ամեն ինչին դեմ է ուղված լինելու, այո, ես դեմ եմ։ Այնպես չի, որ ես ինչ որ մեկի հավատարմության երդում եմ երթևէ տվել, այդպիսի բան չի կարող լինել։ Իշխանությունը մարդկանց փչացնելու հատկություն ունի, եւ որ պահին, որ այս իշխանությունը այլևս դադարեց լինել այն հեղափոխական իշխանությունը, որի մասին մենք սկզբից խոսել ենք, այո, եթե դրան հրաժեշտություն լինի, նաև կարող են ըմբոստություն լինի այս իշխանությունների դեմ։ Այնպես որ ես խնդրում եմ իշխանություններով հիվանդանալու այդ զգացումը, այդ գաղափարը ձեր մեջ դուրտա հանել, որովհետև իշխանությունը, նորից եմ ասում, ինքը փչանալու հաճացնելու հատկություն ունի։ Այնպես որ մտածեք, որ դա պիտի լինի ուղված պետության, պետականությանը կայացման։ Շնորհակալություն, Նինա, մենք կընդունենք եւս մեկ հեռախոսազանգ, բայց քանի որ մեր հաղորդմանը շատ քիչ ժամանակ է մնացել, ես խնդրելու եմ շատ կարճ ձևակերպել ձեր հարցը։ Խնդրեմ, դուք եթերում եք, բարև ձեզ։ Շնորհակալություն, Նինա, մենք կընդունենք եւս մեկ հեռախոսազանգ, բայց քանի որ մենք չենք լսում ձեր ձայնը, եթե կարելի է մոտիկից խոսեք մի քիչ։ Այո, լսում եմ, ամենից։ Այս անգարում եմ միացանալներից, եւ ուզում եմ Տիկին Կարապետյանին ասել, որ դուքնի համեմատեք այս կորոնավիրուսը մի գրիպների կամ հիվանդությունների հետ։ Սա շատ լուրջ է, եւ եթե այդքան լուրջ չլիներ, Ամերիկայի միացանալների նման հզորպետությունը Ռուսաստանից օգնություն չէր խնդրի սարքավորումների։ Սա մեկ, երկրորդը, եթե դուք ասում եք ախնավեսմանը դեմ է, շատ դժվար, որովհետեւ նահանգներում բոլոր մարդկանց անխտիր կարող են գտնել լսել, եւ դա օրինական է։ Այսպես ոչ մի անօրինական բան չեմ տեսնում, եւ ոչ մեկը, եթե վախենալու բան չունի, թող չանակցնա այդ գտնել լսումից։ Շնորհակալություն։ Նինա, ձեր արձագանքը բարացիորեն մի քանի վայրկյան։ Ես հարցը լավ չլսեցի, ամեն դեպքում ուզում եմ ասել, որ այո, յուրաքանչյուր մարդու կյանք արժեքավոր է, յուրաքանչյուր մարդու կյանքը փրկելու համար մենք պիտի անենք ամեն ինչ, բայց դա պիտի լինի նաև համաչափ, մենք չմոռանանք ու չկորցնենք չափի զգացումը, որովհետև ամեն ինչ պիտի լինի արդարացված, եթե դա իսկապես արդարացված է։ Շնորհակալություն։ Ծանրակապում, այո, դա ընդունելի է։ Շնորհակալություն, Նինա, ասում եմ ասել, որ չպետք է շացնել երբեք որևէ իշխանություն, իշխանությունները սխալվելու հատկություն են ունենում,
ինչպես որ մենք ունեցանք դրա ապացույցները մեկը մյուսի հետից, այնպես որ սա իշխանությունների դեմ ուղղված որևէ ակցիա չի, ես հնելի հետ ոնց որ կապ չեմ ունեցել, այնպես էլ չունեմ ու դա բացառված տարբեր է, այնպես որ բոլորին մաղթեմ հաջողություն, առողջություն, բնականաբար կրկին անգամ մեր բոլոր բուժ աշխատողներին և հիմա արդեն բոլոր բժիշկներին, բուժ աշխատողներին շնորհակալություն, համբերություն, բոլորիս են ողջամտություն, որպեսզի հասկանանք, որ մեզ այս ինֆորմացիա կերակրելով չփորձեն մեզ զոմբիների նման ինչ-որ վիճակի մեջ սարքել, դնել, որպեսզի մենք ամեն ինչի հետ փող ու փուչ համաձայնվենք, առողջ եղեք։ Շնորհակալություն, սել երուստադիտողներ, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, ես տեսնում եմ, որ այստեղ հերթում տասնյակ հեռախոսազան երկան, բայց մենք հնարավորություն չենք ունենա դրանց պատասխանել հիմա, մենք, ես ձեզ խոստանում եմ, որ Նինա Կարապետյանցի հետ մենք մոտ ապագայում կունենանք եւս մեկ հաղորդում եւ ամբողջական հաղորդումը կնիվիրենք այս հեռախոսազանգերի պատասխաններին։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում ուշադրության համար և մաղթում ամենայն բարիք, մինչև նոր հանդիպում։